Իսահակյան գյուղում երկու գլուխ խոշոր եղջերավոր եւ 6 գլուխ մանր եղջերավոր անասունների անկումը գրանցվել է հունիսի 29-ին։ Դեպքից հետո լաբորատորիային ուղարկել նմուշներ եւ պարզվել է, որ անասունների մոտ հայտնաբերվել է սիբիրյան խոց։ Գնացել ենք այդ ферմա, որտեղ որ եղել է անասունների անկումը։ Այդ ժամանակ եղել է 2 գլուխ խոշոր եւ 6 գլուխ մանրի անկումներ։ Հունիսի 30-ին Սիբիրյան խոց ախտորոշմամբ հիվանդանոցը տեղափոխվել 4 տղամարդ ու մի կին, իսկ հաջորդ օրը հուլիսի 1-ին ևս 1 տղամարդ ու կին։ Հիվանդանոց տեղափոխվածները անասուն մորթողներն ու դրանց միսը մշակողներն են եղել։ Այս ընթացքում մանր ու խոշոր եղջերավոր անասունների 13 անկման դեպք է գրանցվել գյուղում։ Գյուղի 3 կողմերը բարձրաշեն, աղին գյուղից մտնողը, մեկ է հիմնական մուտքը, որից գյուղի մուտքերում, բանեն կարևոր մեքենաները դա լուզիտ բուզիտով բաներ, մնին ապահովության համար։ Հայտնի չէ, մինչև այս անասունները պատվաստվել են Սիբիրյան խոցի դեմ, թե ոչ, գյուղի անասնաբույժի դին նախորեին գտել են գոմում կախված, նախնական տվյալներով անասնաբույժը ինքնասպան է եղել, գյուղապետը այս դեպքը չի կապում Սիբիրյան խոցի տարածման հետ։ Այդ դեպքից հետո այդ դեպքից մի ամիս առաջ, մեկի տեղի ուզեց ինչ-որ խմել, թե ինչ-որ չգիտեմ ուզել է վերջտարին, կանխել են։ Իսահակյանի գյուղացիների պնդմամբ անասնաբույժը հունիսին անասուններին բոլոր նախատեսված պատվաստումներն արել է։ Ֆերմեր Գևորգ Դավթյանի պնդմամբ Սիբիրյան խոցի ի հայտ գալուց հետո երկրորդ անգամ են պատվաստումներ արել։ Ամեն վայրատ ինքեր միջոցառումներն արել է, տաբաղերներ, պրոստիլոսի, ամեն միջոցառում է, միջոցառումներ է արել, այս ծուխորը լավ երկրորդ անգամ է եղել մարդը, արել է միջոցառումներ սա ինքեր է։ Գյումրիի ինֆեկցիոն հիվանդանոց տեղափոխված քաղաքացիների առողջական վիճակը միջին ծանրության է։ Նախորդային առողջապահության նախարարը հաստատեց, որ Սիբիրյան խոցի դեպքեր են գրանցվել Գեղարքունիքի մարզի Վանևան եւ Տորֆավան համայնքներում։ 3-ի մոտ հաստատվել է Սիբիրյան խոցի մաշկային ձևը։ Հիվանդներից 2-ի վիճակը գնահատվել է միջին ծանրության, 1-ինը թեթև։ Զորափարոյան, ժամը լրատվական։